Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք պատմական գիտությունների դոկտոր Հայկ Դեմոյանին։ Բարև ձեզ, պարոն Դեմոյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Սկսենք մեր խոսակցությունը այն իրավիճակից, որում Հայաստանը հայտնվել է, կարելի է ասել Հայաստանի նորանկախ պատմության ամենաբախտորոշ, ճակատագրական, ինչպես նաև կարելի է նշել ողբերգական էջերից մեկն է։ Մենք ինչու 30 տարի հետո հասանք այս իրավիճակին։ Որպես պատմական գիտությունների դոկտորի նման հարց տալ իհարկե նշանակում է մի քանի ժամ անդադար խոսել, բայց քանի որ հաղորդումը ունի իր ձևաչափը, պետք է փորձենք խտացված, հա, բանաձևումների տեսքով խոսել։ Ընդունված էր վերջին 3 տարվա մեջ խոսույթում հրետորաբանության մեջ շրջանառության մեջ տեղի արհեստական մի ձևակերպում իրավիճակ է փոխվել։ Այժմ որպես պատմաբան մասնագետ թերևս եւ վելուցաբան համադրելու բոլոր բարձրը մենք պետք է մի փոքր ձևափոխելու այդ ձևակերպումը, ասենք իրավիճակը անդառնալիորեն է փոխվել վատ առումով, եւ նույնիսկ շատ վատ առումով ես ասում եմ, որովհետեւ մենք պետք է արձանագրենք մի քանի իրողություններ, որոնց մասին խոսում են մեր կոլեգաները, որոնց մասին նաև չեն անդրադառնում։ Ես փորձեմ անդրադառնալ եւ համադրել որոշ կարեւոր թեզերով դրույթներ, հիմնվելով փաստերի վրա, ոչ թե ենթադրությունների։ Մենք անդառնալիորեն պետական կառավարման համակարգ ոչնչացրեցինք, մենք անդառնալիորեն ոչնչացրեցինք ընտրական գործընթաց կոչվածը, եւ ես երկուսը միասին մենք պետք է արձանագրենք, մենք ուղղակի ջաղաչախի չարված ենք հասցրել պետական կառավարման եւ պետության ընդհանրապես գործառնության ինստիտուտների բնականոն գործունեությանը, որովհետեւ այն ինչ որ իրականացվեց շինծուեր, այն ինչ որ իրականացվեց 18 թվականի եւ դրան հաջորդած իրադարձությունները, սա հիմա կարող ենք ենթադրել ծրագրված էր, թե ոչ, բոլորը հակված են մեծամասնությունը, որ դա նախորդ ծրագրված էր, այդ տումը եւ այսպես կոչված Թավիշը եւ պատերազմը, պատերազմի արդյունքը եւ այլն, սա ընդհանուր մեկ սցենարի մեջ էր։ Համարենք, որ սա մեծ ենթադրությունն է, որպեսզի խոցելի չլինի մեր խոսքը։ Բայց այս սցենարը ինչ էր ենթադրում, հա, ինչն է վերջնակետը, նպատակը։ Նախ ասենք, ովքեր են պատվիրատունները, նորից ենթադրություն բառը պետք է օգտագործենք զգուշավորության համար եւ որպեսզի չսխալվենք եւ կոռեկտ լինենք։ Սցենարը թերևս մշակվել էր ուժային կենտրոնների կողմից, որտեղ ամեք այն կոմֆորտ գոտին էին և կարմիր գծերին էին կաշել, որը պետք է վերջո հատվեր Հայաստանի վրա, այսինքն այն տեղը, այն գինը, որ պետք է վճարվեր, պետք է վճարվեր Հայաստանի կողմից։ Եվ աշխարհակաղակական կենտրոնը, աշխարհակաղակական, սա իհարկե մի բևեռում չկայացվեց որոշում, եւ եկեք չմոռանանք մի շատ կարևոր իրողություն. վաղուց արդեն աշխարհում մեկ այլ կարգի սերտաճման գործընթացներ են տեղի ունեմ, խոշոր ֆինանսների եւ որոշում կայացնողների, ազդեցիկ որոշում կայացնողների համաշխարհային սերտաճման գործընթաց է տեղի ունենում, եւ ակամայից երբ որ տեսնում ենք այն սրադեմ սանկցիաները, այս երկրի սանկցիաները, իրականում դրանք այսբերգի փոքրիկ մասնիկն են, որը կոչված է թաքցնելու ավելի մեծ մասը, այսինքն կա ընդհանուր հասկացողություններ, ընդհանուր պայմանավորվածություններ որոշ խոշոր հարցերի շուրջ, ստայդիմ նաև չխուսափելու մանր հարցեր քննարկել։ Եվ հիմա մենք դրա զոհն ենք։ Զո պայմանական ասենք, որովհետև պատվիրատուների տեսանկյունից մենք օբյեկտ ենք, հա, եւ չեն դիտարկվում որպես զո, իսկ ճաշակի հարցը թե դու քեզ զո ես դիտում, թե ոչ, որովհետև կամ մշտընջենական շահեր, իսկ եթե դու փորձում ես քո անվտանգությունը կապել մեկ այլ ուժի հետ եւ այսպես ասած բառը կոպիտ օգտագործում, արխային ես զգում, որ ամեն ինչ լավ կլինի, որովհետեւ քո կողքին ինչ որ մեկը կա, այդտեղ արդեն զոհի բարդույթից պետք է արդեն ինքնա ոչնչացման օբյեկտի բարդույթի մասին մենք խոսենք, որը չունի տարական հիգիենա անվտանգության մասին, սկսած դա պետությունից, ընդ ու մինչև քաղաքացին, որը չունի այդ գիտակցությունը, թե ինչ բան է անվտանգությունը։ Ուրեմն ամփոփելով պետք է ասեմ, որ 2018-ի ապրիլ-մայիսը ուղղակի ցակուցրիվ է արել պետական կառավարման այն համակարգը, որը, որպեսզի ինձ չմեղադրեն, որ ես 18-ից առաջ Հայաստանը չեմ մեղադրում, չեմ քննադատում եւ այլն, ասում որ պետությունը գտնվում էր ցնցումների մեջ։
convulsiunea bricșcăcan terminul vite asim. Întâmene atâșa e apocuțun, ai spes coșvat, iskim termina banuțiam silicona în apocuțune, e ca varzana grelu clinicacan maha. Azi în ce cavatun voci pernit, atâșa încă nu a era producția nait tesa gătin. Vorbesc canon tesa bani răsume vor chili numet pes. Xosen că nai vrăța canoi nai. Căci de pe am mătel vrăța can aveli spes micis cultura can dar bira covarvel. Mere voci anca în cultura can dar bira cover. Scenar neri metmasa norit nu innej. Așa că can kentor neri unei concret șaher. E bine că patvirilein et gortzogutun nere. Nata zahtin tehnica i harce. Ofke în havaca gru moment octagonul, își tehnologia e clară. Veșnă că n-a pătat că așa încă arsăchi hai că fac de manieră viciacistă ați sumner, ha? Atera poxuțan zel nșad spăt viratuneri. Bart configurația este că amică Pakistana în Iran stanalică, ami mecșa da în eruradur bejan stanar a în încurș nau zumesc, că san hingtari azad vel minski chempi găhat savang coșvatit, vor pastoi n-amul caruțe, ievinca ieke co obiectiv lineg. Չեր կարող երաշխավորել որևէ կոնֆլիկտի երկուստեք բավարարող լուծում այդպիսի մի բանաձև։ Դա այդպես է։ Հիմա տեսեք, Մինսկի խմբին, գիտեք, lockdown-ը արված ինչ որ մի բռնցքամարտիկի նման է, մեկ-մեկ հաշվում են ու ուշքի է գալիս, սկսում է երալ, նորից ընկնում է, հա։ Եթե Մինսկի խմբը դա մանդատ ունեցող լուրջ կառույց էր ԵԱԿ-ի, ապա այն վաղուց պետք է իրենի ցույց դներ եւ խոսեր իր գործառնությունների մասին։ Վերջին գոնե 1 տարվա 1 տարին է լրանում, հա, պատերազմի։ Հիմա արձանագրությունների շարքը ավարտենք, մենք արձանագրում ենք, որ պետությունը արդեն գտնվում է վտանգված վիճակում, մենք կարող ենք դասակարգվել, եկեք չխապնվենք արևմտյան այն դեմոկրատիայի ինդեքս եւ այլն եւ այլն, մենք գտնվում ենք վտանգված եւ նաեւ հասել ենք զրոյական այն մեկնագետին, չկայացած պետությունների շարքը դասվելու, որովհետև մենք խախտել ենք բնականոն իշխանապահության մի ընթացք, դա հեղափոխությամբ չի եղել, դա պայմանական քաղաքագիտական տերմին կա, որ շատ է օգտագործում, այսօր աշխարհում դա շատ մոտայիկ է, Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Ռուսաստան, այլ երկրներ, խորքային պետություն, այսինքն մարդկանց խումբ, լրագրողներ, նախկին ներկա պայմանական քաղաքական գործիչներ, խոշոր տնտեսվարողներ, որոնք իրականացնում են որոշումների հիմնական կայացում, թե ով պետք է բերվի եւ դատակ տակարդը դեր կատարի, որպես իշխանություն, բայց իշխանությունը որպես կանոն մնում է նույնը։ Միևնույն գործ ունենք հայկական խորքային պետության ֆենոմենի հետ։ Որն է անդառնալիության կետը մեզ համար, հա, Հայաստանը ինչքան կարող է այսպես, ասեմ, գոյատևել, հա, անընդհատ մտածում ենք, որ հայտնվել ենք անդունդի հատակին, մեկ էլ նորից էլի անկում։ Ամենա ցավալի եւ սարսափելի փաստումը այն է, որ քաղաքացին այլևս որոշող չէ։ Համանդրության մեջ գրված է, չէ՞, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Բայց հունիսի 20-ին չորոշեց։ Ամբողջ հարցը այն է, որ այդ թվերը, այդ գործընթաց, եթե անգամ դա 100%-անոց առանց խախտումների մաքուր զուլալ ընդրություններ են, դա ոչինչ չի նշանակում։ Ինչու? Որովհետև դրանով իրականացում է այն տրամաբանության շարունակությունը, որը սկիզբ է առել դեռ վաղուց, 18-ի ապրիլ մայիսյանից դեռ վաղուց է տեղ ունեցել։ Եկեք փարիսեցիությամբ ասենք չզբաղվենք եւ արձանագրենք, որ Հայաստանում իշխանապողությունը միշտ եղել է պրոբլեմատիկ։ Մենք ձևակերպում եմ ասում, հա։ Ես ձևակերպում եմ, չեմ ասում, խախտումներ, չգիտեմ ինչ, լցողումներ եւ այլն։ Մեզ մոտ իշխանապողության կուլտուրան չի ձևավորվել։ Սա առաջին մեծ ականն է եղել հայկական պետականության հիմքերի տակ։ Դա 90-ականներից է գալիս։ Դա գալիս է այդ 30 տարվա սկզբանից, որը ձևակերպեց մի քիչ պարզունակ, բանով գիտեք, մեր դեմ խախտ չկայով։ Հիշում եք, եթե ով պետք է լինի, եթե ոչ այս մարդը, ուրեմն եթե մենք ենք որոշում, ուրեմն այլ պետք է լինի։ Այս ֆրազաները 90-ականներից է գալիս, հիմա ով կնեղանա չինա, դա ինձ չի տարկում։ Իսկ բարձրաձայնելու մասին, եթե կան օպոնենտներ, ովքեր կարող են ասել, թե ինչու չեմ բարձրաձայնում 18-ից առաջ, ես կարող եմ ուղղակի փաստեր ներկայացնել դասախոսությունների, հրապարակումների, թե ինչպես ես արդեն
Սկսած 10 թվականից հեռուստաեթերի հետ կապված քննադատում է իշխանություններին, որ այսպիսի հեռուստաեթերում ենք ոչնչացնում ենք սերունդ, որի հետևանքը կլինի նաև այն, որ Արցախյան հարցը կլուծվի ինքնին, այսինքն կարիք չի լինի նորից մյուսքի խումբ գա եւ այն, որտեղ սերունդը անպատասխանատու սերունդ ենք մենք, ոչ գիտակից վերածում։ Եվ 16 թվականին ես արդեն բաց խոսում էի, որ երկիրը վտանգված է, մենք գտնվում ենք անդառնալիության կետում։ Հիմա այդ կետում ենք, անցել ենք այդ կետը, այսինքն հնարավոր է ինչ-որ բան փոխել, այս փրկել պետությունը, հա, ինչ-որ ձևի։ Մենք շատ քիչ շանս ունենք այդ անդառնալիության կետից մի փոքր վերադարձ դեպի բնականոն։ Բնականոն ես բառը օգտագործում, կարող եմ այլ տերմինաբանություն օգտագործել, դրա լուծումը կամ լուծման եղանակներից մեկը ես տեսնում եմ ապակուսակցական, վերկուսակցական ազգային համերաշխության կառավարության ձևակերպումը։ Սա կլինի իրենք հետադարձը։ Եթե հիշում եք Տիտանիկ ֆիլմը, ինչ հրաման տվեց նավապետը, նավապետը հրաման տվեց այսբերգից դեպի ձախողություն վերցնել, միաժամանակ դատարեցել շարժիչների աշխատանքը եւ մի հրաման էլ եղավ հետընթաց, այսինքն այդ սկավառակները, վինտերը նավի սկսեցին հակառակը պտտել, որպեսզի թեկություն ձախ վերցնելուց այսբերգից նաև հետադարձ գնա նավը, որպեսի բախման հարվածը, եթե դա տեղ ունենա, մեղմաց։ Տիտանիկը սուզվեց։ Հիմա մեզ մոտ մի շանս կա կանգառի հրաման տալ ինքներս մեզ, ովքեր որոշում են, պայմանական ասած հայկական խորհրդային պետությունը, կանգառ և շրջադարձ մեքենայի շարժում այսպիսի ուղղությամբ, որը սխալ ակոսով է գնում, կանգառ, հետադարձ և նորից շարժիչի գործարկում, այս վերագործարկումը ճակատագրական նշանակություն, բախտորոշ նշանակություն, եթե սրան մենք չգանք, իսկ դաշտը քաղաքական, ես երկու մասին եմ խոսում, վկայում եմ մասին, որ ոչ մենք սարսափելի լողության մեջ են գտնվում, դրա լավագույն ցուցիչը հենց ազգային ժողովում տեղի ունեցող իրադարձություններն են, բառապաշարն է, խոսելաձևն է, վերաբերմունքն է իշխանության ինստիտուտին, ազգային ժողովի պատգամավորի, ընտրյալի ժողովրդի ընտրյալի ինստիտուտի նկատմամբ, ովքեր են դա, ինչեր են անում արտասահմաններում, որտեղից են հայտնվում այդ տեսագրությունները եւ այլ, լավագույն ցուցիչն է այն մասին, որ մենք վերածվել ենք արդեն տարածքի, մի տարածք, որը ունի զինանշան օրդներք եւ դրոշ, տեղ ունի մակում, ունի դիվանագիտական ներկայացություններ, բայց պետություն չէ։ Հայաստանում ինչ կառավարում է իրականացվում հիմա։ Հայաստանում իրականացվում է երկակի կառավարում, եթե քաղաքագիտական այդպիսի տերմին իրականացնեն, կան երևացող մասը, ովքեր ունեն պաշտոններ, ստանում են աշխատավարձ, եւ կա չերևացող մասը։ Հիմա եթե հարց տակես, ովքեր են չերևացող մասը, բնական հարց հնչեցվի, ես կարող եմ ասել, որ չխուսափելով ուղղակի պետք է տամ, որ դա հենց այն խորհրդային պետությունն է, որը ձևավորվում է տարիների ընթացքում շերտ առ շերտ, դրա մեջ մտքան մի քանի շերտավորումներ եւ կան մարդիկ, ովքեր այնտեղ իրավունք ունեն հայտնվելու։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ինքնական որոշումներ չի կայացում, ինչ որ մեկը հուշում է, հա, ես միամիտ չլինենք, Նիկոլ Փաշինյանը այն անձը չէ, այն ֆիգուրան չի, այն քաղաքական գործիչը չէ, որը կարող է ինքնուրույն որոշումներ կայացնել, իսկ թիմով հանդերձ դա չունի այդ թիմը այն ինտելեկտուալ պոտենցիալը, ներուժը, որը կարող է ստանձնել այսպիսի բարդ շրջանում երկրի կառավարման ըղեկը։ Եվ երբեմն կոպիտ է դա հնչում, ես դա օգտագործում եմ համադրելով նորից, ես դիտական եմ, ես փորձում եմ համադրել փաստերը եւ տալ որոշակի գնահատականներ, բայց դեպքում պետք է տամ նաեւ պիտակավորում, սա փնտի իրականացված գործողություն էր։ Ի վերջո ապրիլյան գործողությունը Թավիշա, ոչ բռնի ժողովրդական կոչված պայմանական անունով եւ փողոցային դուխով կարկախոսի ներքո, դա գործողություն էր, որ հատուկ ծրագրված էր, ուներ երևի գախնի մակագրությունը եւ ուներ նաեւ կոդային անուն, ենթադրում եմ, եւ նախանձում եմ այն ապագայի պատմաբանին 50 կամ 100 տարի հետո, ով ու աչքերի առջև կբացվեն այս գաղտնի փաստաթղթերը եւ նա կգրի օբյեկտիվ պատմություն։ Պարոն Դեմոյան,
Իշխանությունների գործողությունների հետ կապված բազմաթիվ հարցեր են առաջանում, հա, շատերը մտածում են միտումնավոր են անում, շատերը մտածում են անգիտության հետևանք է եւ այլն։ Օրինակ, ադրբեջանական տեղանուններով ինչ որ հայտարարություններ անելը, սեպտեմբերի 21-ին գունագեղ միջոցառում կազմակերպելը, հա, զոհվածների հիշատակին, որը ինչ որ չգիտեմ անհասկանալի էլի ձևակերպում է, սա ձեր կարծիքով ազգային ժողովի նախագահի Հունաստանի բարելի է նաև դա նո հայտարարություն չի արդեն գործողությունը, հա, հետո նշում եմ, որ դա մեր անձնական բանն է, կյանքն է եւ որևէ մեկ իրավունք չունի այդտեղ մտնելու, սա ինչի հետևանք է։ Ես փորձում տրամաբանություն գտնել, վերջո ամեն մի գիտաշխատող փորձում է ինչ-որ բանի մեջ պրպտելով, վարկածներ տալով, համադրելով փաստերը կալ եզրակացության, հետո դա հանձնում է թղթին, դա հրապարակում է, ստանում է օպոնենտների կարծիքներ, քննադատություն կամ հաստատում, հա, սա մեթոդոլոգիա է։ Ես կարծում եմ, որ սա ենթադրություն է, օբյեկտիվ լինենք, ենթադրաբար այն մարդիկ, ովքեր առաջին գոտին են, հա, և չեն երևում նրանք, ովքեր իրական որոշում կայացնող ունենեն, հենց սկզբից դրել են այս թավշավոր բնի ժողովրդականի մեջ, պայմանական ասած, ինքնաոչնչացման կոդավորումը, այսինքն ուժերը, ովքեր եկան և դրանք երևացող գործիքակազմն են, այսպես ասած, նրանք պետք է ժամանակի ընթացքում զբաղվեն նաև ինքնավարկաբեկմամբ։ Բերում եմ հրտիրի օրինակը, երբ որ հրտիրը վտանգավոր ձևով շեղվում է իր ուղեցրից, բոլոր հարթիները ունեն ինքնաոչնչացման համակարգ, որպեսզի բնակավայրի վրա չընկնեն, հա, օդի մեջ նրանք պետք է անվտանգ ինքնաոչնչան։ Հիմա ես թվում է, որ ի սկզբանե դա եղել է, շատերը միամտաբար ասում են, որ սրանք մեզ ձեռ են առնում, ես ինչ անելով, հա, մեր վրա են ծիծաղում եւ այլ, համերգ են դնում գունագեղ եւ այլ եւ այլ։ Չմոռանանք նաեւ Տավուշյան դեպքի ժամանակ Վիլիսի պատմությունը, հա, երբ որ վարչապետը հարցնում է պաշտպանության նախարարությանը, Վիլիսը ո՞նց էր եղել, կորել էր այդպես, մոլորվել էր եւ այլ, միգուցե միամիտ էր եկել, այդտեղ կիքսերն են մեջտեղ գալիս, երբ որ հանձնարարությունը թղթի վրա տրված կամ բանավոր լավ չի մշակվում եւ հեռուստա եթերի առջև տրվում է շատ վատ ձևակերպված հարց կամ դե ունենում մասնակի գաղտնազերծում։ Եկեք չմոռանանք, որ իշխանությունները, որոնք փողոցից եկան, հա, խիստ ժողովրդական եւ այլն, այսպես զենիթում գտնվելու ընթացքում առաջի երկու ամիս ընդհանրապես չեն շփվում լրատվամիջոցների հետ, մինչ կովիդը արդեն ինքնամեկուսացված իշխանություններ։ Ինչու էր դա այդպես, հիշում ենք, չէ՞, եկեք փաստից խոսենք, որ ընդամենը լայվերով էր կառավարվում, Փաշինյանը լայվով էր կառավարում, Արայիկ Հարությունյանը այլ բարև ձեզով էր մտնում եւ այլն, ենթադրում, որ մարդիկ, որ բերել էին հանձնարարությունը, ենախապատրաստել էին, պետք է որոշակի ստերիլ շրջան անցնեին, ստերիլ փուլում, կովիդը չկա, կովիդը մի տարի հետո կա, նրանք որպեսի քիքսեր չտային, հենց առաջի կարողանան, բայց հրապարակում սելֆիներ էին կազմակերպում, դա ուրիշ բան է, դա ուրիշ բան է, խորովացի փարտիները, դա զանգվածի վրա ներազդող գործողություններ են, դրանք հաշվարկված են, հոգեբանական ներազդության գործողություններ են եղել, հոգեբանական գործողություններ եւ տեղեկատվական գործողությունների հիմնատարերով, բայց խոսքը գնում է, ասենք, հարց ու պատասխանների ձևով, առաջի երկու ամիսը իզոլացված էր, ես հիշում եմ նաեւ լրագրողների ընդվզումը, ես Հայաստանում չէի այդ ժամանակ, վերադարձա հունիսի սկզբներին, մեկ երկու ամիս շփումը տեղի ունենում լայվերի միջոցով, դա ստերիլ փուլն էր, հետ հեղափոխական, որտեղ ադապտացման փուլը, հոգեբանական ադապտացում, չէ, նոր միջավայրը, կաբինետներ եւ այլն, որոշումներ, թղթեր եւ այլն, աշխատակազմ, այդ շոկային վիճակից, չէ, սովորաբար նախկինում դա ասում էին 100 օր, այդ 100 օրը ստերիլիզացման փուլն էր, որպեսզի շփումը բերել մինիմումի եւ ինքնաբացահայտումներ եւ սխալներ տեղի չունենա։ Ես այդ դրամաբանությունը տեսա ամեն։ Լավ, հիմա այլ օրակարգի մասին, խոսքը վերաբերվում է ցեղասպանության օրակարգին։ Նախ, ընդհանուր առմամբ, տեսեք, Էրդողանը հայտարարություններով հանդես եկավ, որը գնահատվեց Նիկոլ Փաշինյանի կողմից դրական ազդակներ, սակայն այնտեղ դիվանագիտական լեզվով ակնարկ կար
պատմությունը մորանալու, այդպես ձևակերպենք, հիմա ցեղասպանության մասին չեն խոսում, որևէ այսպես ակնարկ չկա, գործընթաց չկա, ինչով է սա պայմանավորված? Ամինչի մեջ պետք է տեսնենք դրամաբանություն, հա, գործողությունների, որոշումների կայացման. Առաջին թերևս դրական ազդակներից մեկը գնաց հայկական կողմից. Այդ դրական ազդակը ցիցեռնակաբերդում նոր կարգավիճակի, ինչու օրինակ ՊՕԱԿ-ը, ակադեմիայի մաս կազմող հիմնարկը, գիտական հիմնարկը, որը գիտությունների ակադեմիա համակարգում են, հանգարց պոկվում է ակադեմիայից, ՊՕԱԿ-ից վերածվում է հիմնադրամի և այնտեղ հայտնվում են որոշումներ կայացնողներ։ Ովքեր, ու մասին է խոսքը։ Ովքեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ հունիսի 15-2018 թվական, հա, տեսեք, հա, ոչ լրիվ 2 ամիս է անցել վարչապետ ընտրվելուց, ոչ լրիվ 2 ամիս և ամիջապես ցիցեռնակաբերդը անջատվում է ակադեմիայից, դառնում է ՊՕԱԿ և այնտեղ հայտնում են հոգաբարձուներ։ Հոգաբարձուների մեջ մենք տեսնում ենք ի պաշտոն համաձայնության մարդկանց, բայց երբ որ տեսնում ենք ովքեր են դառնում հոգաբարձուների խորհրդի նախագահ, տնօրեն և հոգաբարձուների խորհրդի անդամ, ասենք անուններով խոսենք, հա, անուններով տանք, և առաջին իմ անունը չպետք է տամ, որովհետև նպատակներից մեկը, այո, մեկուսացվեց, այսինքն և ձեզ մեղադրում էին, որ դուք ուզեցել եք թանգարանի տնօրեն դառնալ, բայց չի ստացվել, դրա համար քննադատում եք։ Չէ, ամբողջ սարսափելի իրողություն այն է, որ նույնիսկ Արայիկ Հարությունյան և Հովհաննես Հովհաննեսյանի դեմ այդ խուլիգանական ներխուժումը, որ արվեց ցիցեռնակաբերդ, 3 օր ես բացակայեցի կրկին վերադառնալուց հետո, իսկ իմ ցանկությունը ընդամենը ճիշտ ձևակերպելներ իմ հեռացման, որտեղ կար կոպիտ մարդու իրավունքների, իմ աշխատանքային իրավունքների խախտում, որը հաստատել էր նաև նախարարության իրավաբանը միջոց։ Հիմա հոգաբարձուների խորհուրդը ստեղծվում է այս կոնֆլիկտից 2 շաբաթ առաջ, այսինքն որևէ խոսակցություն ընդամենը պարապ ժամավաճառություն է, որ կոնֆլիկտ ընդամենը չկա։ Կոնֆլիկտ առաջացավ, կոնֆլիկտի այսպես պոտենցիալը այն ժամանակ, երբ որ քեզ տեսնում ես, որ չեմ ասում պետք է վաստակ անպայման գնահատի, բայց շատ ցծուն էր էլ այդ մարտահրավեր, երբ որ դու մեկուսացվում ես ընդհանրապես թանգարանի հետ, գործ չունաս, քեզ ոչ առաջարկում են խորհրդական տնօրենին, ինչպես դա ընդունված է, չէ՞, բաժնի վարիչ, վերջո խոսքը գիտության դոկտորի մասին է, ցեղասպանագետի, որ մեր երկրում կարելի է մեկ ձեռքի վրա հաշվել, հա, դա ռեսուրս է մարդկային, բայց այստեղ նպատակը պետք է հասկանանք, որ կար և քաղաքական և մերկանտիլ։ Հիմա ես կբացեմ, քաղաքականը ո՞րն է։ Քաղաքականը այն էր, որ իմ ակտիվությունը ցեղասպանության թանգարանի կարգավիճակ համաշխարհային հաստատության մակարդակի բերելը դուր չէր եկել ակադեմիական համակարգին, որովհետև ինձ պարզ տեքստով ասում են, դու շատ ես աշխատում, մյուս ինստիտուտների տնօրենները չեն երևում, սա սովետիզմ է կատարյալ, այսինքն պետք է չաշխատել, որպեսզի նրանք նույնպես երևային, սա փող պրեզիդենտի մեղադրանքն էր ինձ, ով ի դեպ համոզում էր, որ ես դառնայի դիմեի տնօրեն դառնայի, դա մեկ այլ հարց է։ Հիմա իմ կերպարը կապ չունի, իմ տեղում կար նրա Պողոս Պողոսյանը, որը այդքան ակտիվություն է ցուցաբերել աշխարհի տարբեր ծայրերում, ցուցադրություններ, դասախոսություններ, մեջտեղը բերել տարբեր թեմաներ, համակարգել է ցեղասպանագիտությունը, ցեղասպանության տեսագրական նյութը եւ այլ, չեմ ուզում անդրադառնալ իմ աշխատանքներին, ես լավ գիտեմ 10-11 տարիների ընթացքում դա արդեն դիտում է շատ վատ այն շանսը, որ ասել չէ Լենա Մանազարյանը, իմ ընդեղ գտնվելը այդ շանսը նվազեցնելու էր, որովհետև ես ունեմ իմ բառապաշարը, ես խոսում եմ մի բանի մասին, որը անհամապատասխանելի էր այն տրամաբանությանը, որով բերել էին այս մարդկանց իշխանություն, սա քաղաքականն է, այսինքն պետք էր ինձ մեկուսացնել, որպեսզի ես չունենայի այդ հարտակը, որևէ կապ, որևէ ձևով թանգարանի հետ չունենայի, գրում եմ, սա մինչ այն հայտնի գրություններ, որի հետո եղավ մեծ կոնֆլիկտ և մեծ սկանդալ տեղ ունեցավ, այսինքն ի սկզբանե դրված էր ինձ թանգարանից մեկուսացնելու խնդիրը, որը պետք է իրականացվեին մայր և որդի Խառատյանների կողմից, որոնք եւ հանձնարան այդ ամբողջ օպերացիայի շատ վատ իրականացում։ Ինչ խնդրի մասին է, լուծման մասին է, հա, ինչ խնդիր էր դրած եւ ինչ խնդիր էր դրանով լուծվելու կամ լուծվում է, դուք մի քանի օր առաջ հանդես եկաք հրապարակման սոցցանցում, նշելով, որ այսօր լրանում է ցիցեռնակաբերդի առումը գործողության 3-րդ տարելից, հա, 3-րդ, և բազմաթիվ մեղադրանքներ եք ներկայացրել գործող թանգարանի գործող տնօրենին։
այդ մեղադրանքներին հիմա կանադառնանք, այդ արման գործողության մասին մի քիչ ավելի։ Դրամաբանությունը եւ նպատակը ո՞ն է, ի վերջո եղել է գործողություն, եղել են որոշումներ, ահա որ շատ քիքսեր տվեցին այդ ճանապարհին, հիշում եք լուսանկար ես հրապարակեցի, թե ինչպես էին հիմա այդ գրությունից հետո ազգագրագետներ եւ լրագրողները Սիրահարների այգում հավաքվել եւ brainstorming, այսինքն ուղերների գրոհ էին արել, թե ինչ կարելի է մոգոնել, որպեսզի մեղադրանք ձևակերպեն հանրային երկրատվական դաշտում, որպեսզի իմ բերանը փակեն։ Եվ բախտերը չէր բերել, կողքի նստած անձը ձայնագրել էր եւ լուսանկարել էր, որտեղ ասում էին, որ եկեք երեխաներ, այնպեսի երեխեք եկեք, այնպեսի մի հատ ձևակերպում տանք, որ ինքը թանգարանը պատրաստելիս ցուցադրության մասին է խոսքը, օգտագործել է թանգարժեք նյութեր։ Տեսեք ինչ մտքի գոհարներ են այնտեղ հնչեցնել, որպեսզի իմ բերանը փակեն։ Իդեպ ես խոսեցի մերկանտիլ նպատակի մասին, Հարություն Մարությանի ընտրությունը պատահական չէր։ Եվ դա ես չեմ կապում միայն հետ Թավշային իրավիճակի հետ, հա, ճիշտ է, եկավ Թավշի ալիքի վրա այդ ոգևորության եւ այլն ամենաթողության եւ ամենակարողության զգացումների վրա, բայց Հարություն Մարությանի թեկնածությունը ընտրվել էր դեռ 1 տարի առաջ հայտնի իրադարձություններից հետո, 2017-ին, երբ որ ես հայտարարեցի, որ այլևս չեմ ցանկանում շարունակել աշխատանքը, այդպիսի հնարավորություն ես ունեի։ Բայց ինձ որոշման սկզբունքայնությունը երկու հանգամանքով էր պայմանավորված։ Նախ ես գտնում եմ, որ ակադեմիայի օրենքը չպետք է խախտել։ Եթե նշված է 5 տարի երկու անգամ ընտրվելու իրավունքով, ուրեմն դու պետք է աշխատես մաքսիմալ 10 տարի։ Որից հետո պետք է հեռանալ։ Այդպես է ասում օրենքը, բայց այսօր մենք ակադեմիայում ունենք ինստիտուտներ, որոնք 4 անգամ են որևէ արդյունք չունենալով 4 անգամ են վերընտրում։ Պարոն Դեմյան, հիմա ցեղասպանության, հա, թանգարանին ես նշեմ մեղադրանքները, որ ներկայացրել եք դուք Հարություն Մարությանին, բավականին այսպես կոշտ մեղադրանքներ են, հա, ընդգծված։ Օրինակ նշում եք հակաօրինական գործողություններ Հայոց ցեղասպանության թանգարանի աշխատակիցների հանդեպ, որի արդյունքում դուժում է հեղինակությունը թանգարանի։ Ես մանրամասը չեմ կարտա ընդհանուրը կներկայացնեմ, էլի չհիմնավորված ու եւ թանգարանի կողմից ստորագրված պայմանագրերի դրույթների զանց առնող ու վարկաբեկիչ գործողությունների իրականացում։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի հետ առնչություն ունեցող առանձնապես խոշոր չափի գումարների եւ թանգարանային արժեքների անհայտացման փաստի կոչքում եւ հանցակցություն։ Հայոց ցեղասպանության պատմական փաստի անհերկելիության դրույթը խարխլող ձևակերպումներ շարունակվում է։ Սրանք անտանելի ծանր մեղադրանքներ են։ Սկսենք այդ ցեղասպանության ժխտողական վերջին կետից սկսենք։ Այո, որ ասում եք ժխտողական քաղաքականություն է ստեյության վարում ներկայիս տնօրենը, դա լուրջ մեղադրանք է։ Դեք ժխտողականության ֆենոմենը ինքը բազմաշերտ է, այնպես չէ, որ թուրքերը եկան կամ մեկ ուրիշ ազգության ներկայացը աշխեցին ցեղասպանությունը, չի, դա ժխտողականություն է։ Միայն դա չի, դա առավել ակնհայտն է, հա, երբ որ ասում են դա ցեղասպանություն չէ, մի մասը ասում է դա, գիտեք, գործողություններ, հա, երկուսը սպանել են, մի մասը ասում է չէ, դուք եք սպանել, մենք չենք դարձել զոհերը։ Դա ժխտողականության տարբեր ձևեր կա։ Հիմա փաստերով, եկեք միայն փաստերին հողում տալով։ Նախ ով է Հարություն Մարությանը։ Նա ազգագրագետ է, որի առաջի գիտական մեծ աշխատանքը նվիրված է եղել ազգագրական ներսույթին, կոպիտ ասած ինտերիերին, այսինքն գետնապորտների ներսի կահկարասիների վերաբերյալ եղել իր առաջին աշխատանքը։ Օրինակ իմը եղել է Ղարաբաղյան հակամարտությունը եւ թուրքական գործունեությունը։ Տարբեր է, չէ, մոտիկ եւ հեռու լինելու թեմաները առումով, բայց դա չի հարցը, նա իրեն հրճակել է հիշողության մասնագետ։ Ստացել է 11-ը եւ այո, եւ Հունաստանում իր հարցազրույցներից մեկում հայտարարում է, նախ, որ ինքը ցեղասպանագետ չէ։ Սա արդեն ժխտողականության ոչ այնքան շատ վատ թաքցված դրսևորում է։ Երբ որ դու ցեղասպանության, հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նորենը օտար լրատվամիջոցին հարցազրույց տալուց ասում է, ես ցեղասպանագետ չեմ, երբ որ հարց են տալիս ցեղասպանությունից, խուսափելու ձև է, չէ՞, երբ որ դու չունես պատասխան ցեղասպանության շուրջ, թեմայի շուրջ, եւ ասում ես, որ ես մասնագետ չեմ ցեղասպանության, իր տեսագրությունը հազարավոր մարդիկ են տեսել, ես չեմ ասում։ Դա համարվում եմ ժխտողականության ձև։ Եվ հետո ասում եմ, որ իրենք սխալ ենք մինչեւ հիմա մենք հիշել, ուրեմն ինքը եկել է առաքելության, որ մեր հիշողությունը բանանի, շտկի,
Մենք սխալ ենք ապրել, սխալ ենք հասկացել ինչ է ցեղասպանություն եւ դրա հետևանքները, եւ միայն իրեն է վերագրում այդ ճիշտը ուղղորդելու, սա այս խոսում է մի մարդու մասին, որը ուղարկվել է, հա, ուղարկվել է կոնկրետ հանձնարարականով։ Երկու փաստերը, եթե մենք համադրում ենք, ես որում իմ ցեթ շփվելով դա չի միայն, տարբեր մարդիկ են դա ասում եւ միայն ես չեմ ասում։ Այն փաստերը, որ իր հանրային ելույթներից հնչեցրել է, արտասահմանում, դրսում, նաեւ Թուրքիայում, մենք կարող ենք ասել, որ գործ ունենք մի եզակի ժխտողականության դրսևորման հետ։ Երբ որ ցեղասպանության թանգարանի տնօրենը խուսափում է ցեղասպանության թեմայով հարցից եւ դա արդարացնում է ասելով, որ ես ցեղասպանության մասնագետ չեմ, երեք այստեղ արդեն խնդիրը հավություն-մահություն դաշտից դուրս է գալիս եւ տեղափոխվում է հոգաբարձությունների խորհուրդ։ Եվ այն 11 հոգին, որ ձայն են տվել ազգագրագետ հավություն-մահությանին, ով որ ասում է ես մասնագետ չեմ, հարց պետք է տանք, չէ՞, ում է կնդրել։ Իսկ դրանից հետո նաև հարց պետք է տանք ում՝ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ով ստորագրել է հոգաբարձությունների խորհրդի կազմը։ Ուրեմն ժխտողականության մասով սա իմ պատասխանը։ Լավ, այս դեպքում թանգարան ինստիտուտի հետ առնչություն ունեցող առանձնապես խոշոր չափի գումարների եւ թանգարանային արժեքների անհայտացման փաստի կոսքում եւ հանցակցություն, ի՞նչ գումարների մասին է խոսքը եւ ի՞նչ թանգարանային արժեքների անհայտացման մասին է խոսքը։ Նախ եկեք հիշեցնեմ մի կարևոր բան, որ 3 անգամ ես հավություն-մահություն որպես ՀՑՀ-ի տնօրեն եւ հոգաբարձությունների խորհրդի անդամ Հրանուշ Խառացյանին, որովքեր երկուսն էլ տեղյակ են այս թեմայից, հրավիրել եմ բաց հանրային բանավեճի լրատվամիջոցների ներկայությամբ։ Կազմում հանցագործություն չէ, որը մեկին պատասխանատու անձին հրավիրել հանրային բաց բանավեճի։ Ինչու՞։ Կարծեմ չեն արձագանքել։ Ոչ, արձագանքել են։ Նրանք ասել են, որ չեն գա։ Սա արձագանք է։ Կարող էին լռել, բայց ասեցին, որ չեն գա։ Հիմա ինչու չեն գալիս, ոչ թե լռում են, այլ հարցեմ, որ նրանք արձագանքին են մեժելով, մեժման իմաստը ո՞րն է, որովհետև գիտեմ, որ ես խիստ տեղեկացված եմ եւ կարող եմ կուռ շարան ներկայացնել իրենց հաշիվ, թե որտեղ ինչ կոռուպցիոն գործարքների մեջ են ներքաշվել։ Բառը շատ զգուշ եմ ես ասում, որտեւ ներքաշվել չի ենթադրում, որ իրականացրել է, կարող է երրորդ, չորրորդ մարդիկ իրականացել, իրենք գիտակցված կամ չգիտակցված մաս են կազմել կոռուպցիոն գործակցների։ Հիմա մեկ օրինակ կնշեք։ Մեկ օրինակ, փաստերով, ինչպես ասեցի, ես առանց փաստերի չեմ խոսի, եթե ենթադրությունը մի ենթադրությունը։ 2016-ից 2021 թվականի ապրիլի 10-ը Հայաստան հիմնադրամի հաշիվներից մեկի վրա եղել է բավական մեծ գումար, որը 2016-ին իմ ստորագրությամբ որպես հարյուրամյակի միջոցառումներից տնտեսված գումար, հա, տեղադրվել էր հատուկ հաշվի վրա, եւ այդ գումարից տարեկան տոկոսները մոտ 20-ից 25 հազար դոլարի չափով պետք է թանգարանին որպես օգնություն գար արժեքներ գնելու։ Թանգարանային արժեքներ ինչքան կազմում։ Մենք խոսում ենք հստակ թիվի մասում, 820 հազար դոլարի մասին։ Ուրեմն այս գումարը տեղադրվել է իմ ստորագրությամբ եւ Հայաստան հիմնադրամի նախկին տնօրենի ստորագրությամբ, որ մինչեւ այս տարվա ապրիլի 10-ը թանգարանը պետք է ստանա մոտ 100 հազար դոլարի չափ գումար տոկոսից։ Հասկանում եք։ Եվ երբ որ ես մեկնում եմ Միացյալ Նահանգներ, չէ՞, մեկ տարի ես Հարվարդի համալսարանում եմ, վերադառնալուց հետո նախ ասեմ, ինչ վերադառնալ, ես սպառնալից անոնիմ նամակներ էի ստանում, դա էլ է շատ հետաքրքիր գործի հետ կապված, որ եթե ես վերադառնամ, ապա իմ դեմ քրեական հետապնդում կսկսվի, կեղծ անուններով իհարկե։ Սա իմ միջալուց վերադառնում եմ եւ շատ արագ պարզում եմ, որ տուգանք մուծելով Հայաստան հիմնադրամին գծված այդ հաշվի համարը փակվել է, եւ ինչ արեց Հայկ Դեմոյանը, նախկին տնօրեն եմ ես, ասկում եմ, չունեմ ես որևէ իրավասություն, ես երկու գործողություն իրականացրեցի այդ ժամանակ, նախ գրավոր եւ բանավոր հայտարարեցի այդ դրամի անհայտացման մասին, գրավորին ես պատասխան չստացա։ Ու մեկ տեղեկացրել ցեղասպանության թանգարանին, թե ԱԱՑ կամ իրավաբանական։ ԱԱՑ-ին ուղարկել եմ երկար նամակ, այնտեղ ուրիշ տեղեկություն եկա, բայց հիմա ես կենտրոնանում եմ այս դրվագով եւ փորձել եմ տեղեկանալ, որտեղ է գտնվում կամ ինչ պայմաններում է մուծվել այդ տուգանքը եւ փակվել հաշվի համարը։ Դեռ տարին 5 ամյակը չի լրացել, հա։ Եվ հաջորդը ինչ պետք է անի դրամաբանուն, քանի որ նոր տնօր ենք, որը պետք է շահագրգիռ լինի, որ այդ դրամը հաշվին լինի, օգտագործվի եւս 3 տարի,
Չէ, գումար է գալիս միջոցառումների, գիտաժողովների համար, այլ ոչ թե գնալ Ստամբուլում եւ ակնարկել աջակցության մասին դրամային, ինչպես դա ասեց նույն Վերոյիշալ անձնահարություն Մարությանը։ Եվ հրավիրեցի համատեղ մամուլի ասուլիս, ընդ որում էլեկտրոնային նամակով եմ գրել, որ հարություն, դա իմ գումարը չի, թեև տնտեսման մեջ ես մեծ դերակատարություն եմ կատարել, եւ ես կինես, որը մենք հրաժարվեցինք մեծ գումար աշխատելու հնարավորությունից եւ թանգարանի ներկա ցուցադրությունը, որը բարձրակարգ ցուցադրություն է եւ մեծ գնահատականի արժանացել, դա արեցինք միայն մեր աշխատավարձերի հաշվին։ Լավ, հիմա այդ գումարը որտեղ է, պարոն։ Գումարը անհայտ է այս պայդրությամբ։ Այսինքն, պարզչա ինչի վրա են ծախսել կամ ում գրպանը գնացել։ Անհայտ է, որ ուղղությամբ է գնացել, եւ հայություն Մարությանը հետամուտ չէ, որպեսի պարզի, թե ինչու եւ ինչ հանգամանքներով այդ գումարը անհայտացել, որը թանգարանի համար է ծառայում։ Տրամաբանությունը շատ պարզ է, չէ՞, ինչու նոր տնօրենը հրաժարվում է պարզելու գումարի գտնվելու տեղը, որը պետք է ծառայեր իր ծրագրերին։ Տրամաբանություն չկա։ Այսինքն հիմա ուզում եմ հասկանալ, չգիտենք 820 000 դոլարը, որը պատկանում էր ցեղասպանության թանգարանին, հա, այդպես կարող է։ Որևէ բանավոր բացատրություն եւ գրավոր պատասխան իմ բոլոր հարցումներին չի եղել։ Եվ այստեղ ամենա ցնցողային է, որ նոր տնօրենը, որ պետք է շահագրգիր լիներ պարզելու համար, թե որտեղ է դրամը, որով թանգարանի ծրագրին նպաստ կբերվեր, բավական լուրջ նպաստ, նա դա չի անում, եւ հրաժարվեց, գրավոր հրաժարվեց համատեղ մամուլի ասուլիս իր անցկացնելու իմ առաջարկից, որպեսզի պարզենք այդ գումարները որտեղ է գնում։ Ինչ թանգարանային արժեքների մասին է խոսքը։ Թանգարանային արժեքների կորուստի հետ կապած, տեսեք, հենց առաջին օրը ես հանդիպել եմ Հարություն Մարությանի հետ, այդ խայտառակ փողոցային ոչով իրականացված ընդրությունը, որը Խարացյան ընտանիքի բարձր հովանու ներքո իրականացվեց, հիշում եք, Արսեն Խարացյանը խորհրդականն էր, իսկ Հրանուշ Խարացյանը Թավշյա դուխով հեղափոխության այդ հուրը անշեշտ պահող գլխավոր դիցուհին էր, այսպես ասած, 3 ամիս շարունակ նա 5-6 էջ ամեն օր գրում էր, բոլորը դա հիշում են։ Հիմա խոսենք անհայտացած արժեքների մասին։ Այսինքն թանգարանին պատկանող արժեքներ են, որոնք չկան։ Ինչ արժեքներ են։ Տեսեք, 2007-ին, երբ որ ես դարձա տնօրեն, ընդունում հանձնում անցկացնելուց հրաժարվեց նախկին տնօրենը։ Հրաժարվեց, ուղղակի գրավոր եկավ, հրաժարվեց։ Ըստ որում կարգը այն է, որ ցանկացած նոր տնօրեն պետք է գա ընդունի աշխատապահություն եւ ֆոնդեր։ Դա թանգարանային գործն է սովորաբար։ Այդպես։ Նույնը ես արեցի, գնացի Հարություն Մարությանի մոտ, առաջին օրը խայտառակ ընտրությունից հետո չնեղացա, չհայտնեցի եւ այլն, գնացի աշխատասենյակ եւ ասեցի Հարություն, առաջին բանը որ պետք է անես, ասեցի 1 րոպե, ես քո հետ պետք է դիկտաֆոնով խոսեմ։ Միացրեց ձայնագրիչը, ասի կարող ես նաեւ տեսագրել։ Ես առաջին բանը որ պետք է ասեմ, պետք է իրականացնես հաշվապահության ընդունում հանձնում ֆինանսների եւ ֆոնդային միավորը, ինչը չարեց։ Այստեղ կամ չթողեցին ավելի շուտ, որպեսզի ես որևէ առնչություն չունենամ թանգարանի։ Հիմա 2007-ին պարզեցի, որ 2004-ի դրությամբ թանգարանից անհայտացել են շատ արժեքավոր հազվագյուտ միավորներ գրքերի տեսքով։ Հոսքը 18 միավոր եւ ֆինանսական արժեքի առումով թանգարժեք եւ իրենց պատմական արժեքով թանգարժեք գրքերի մասին է 18-ից 19-րդ դարի։ Եվ ես քրեական գործ հարուցեցի, այսինքն դիմեցի, որպեսզի քրեական գործ հարուցեցի, վերջում ընդունում հանձնում չի եղել։ Հասկանալի։ Հարուցվել է քրեական գործ, որքան որ տեղյակ եմ հավաստի աղբյուրներից, քրեական գործի շրջանակներում նաև հարցաքննվել են թանգարանի աշխատակիցները եւ ասպիրանտները նախկին։ Այդ ասպիրանտների մեջ են նաև Արադ Միրզոյանը եւ Վլադիմիր Վարդանյանը, պետաիրավական հանձնաժողովի նախագահը եւ արտգործնախարարը։ Սա փաստ է։ Հիմա առնչություն ունեին այդ գրքերի անհայտացման հետ։ Ես իմ վրա մեղք չեմ վերցնի եւ սուտ չեմ խոսի, եւ որտեղ խոսեցի, խոսում եմ այն փաստերով եւ օբյեկտիվ։ Ոչ էլ նույնիսկ ենթադրություն եմ էստեղ անել։ Ընդամենը կհնչեցնեմ նախկին տնօրենի միակ հեռախոսազանգը, որ ունեցել եմ Լավրենտի Բարսևյանի հետ, ով ինքը զանգահարել էր եւ հարցնում էր, ինչու եմ ես քրեական գործ հարուցել եւ այն, ասի, որովհետեւ չեք ակ ընդունում հանձնում իրականացնում, բայց իմ օրոք դա կորուստ գրանցվի, ձեր օրոք է տեղ ունեցել, եւ տարավ բերել, ասեց, որ մեջբերում այդ գրքերը ասպիրանտներն են գողացել 2007 ամառ։ Եվ այստեղ մի հետաքրքիր խայտառակ դրվակ արդեն Հարություն Մարության, Արայիկ Հարությունյան դուետով։ Հարություն Մարությանը կեղծ փաստաթղթեր է ներկայացնում վերադասին,
այս ժամանակ փոխնախարարին, իհարկե փոխնախարարն զեկուցում է Արայք Հարությունյան, եւ ես ինձ թվում է, այստեղ Արայք Հարությունը գլխակուրույս նետվել ազգային ժողովի ամբիոն, հիշել է նամակը, որ ես գրել էի բավական կողմից, եւ հայտարարում էր կորուստների մասին, եւ հայտարարել փաստ է, չէ՞, տեսագրությունը կա, որ հայտարարում է թանգարանի փակ ֆոնդերից, իրականում չկա թանգարանում փակ ֆոնդ, դա էլ սարսափելի մի դգիտության շարք է, այնպես ինչպես Հայոց Ցեղասպանության թանգարանի ինստիտուտը անվանում էր Եղեռնի տուն թանգարան, ելի Արայք Հարությունյանի ձևակերպումն է, հայտարարեց կորուստի մասին. Ըստ որում պատգամավորներից մեկը մի քանի ամիս անց հիշեցրեց Աննա Կոստանյանը, որ այստեղ եկել է նախարարը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի և հայտարարել է թանգարանից արժեքների կորստի մասին. Նա պետք է հետ գա և հաստատի, կա կորուստ, ստուգումներին իրականացվել, չէ՞, ինչ է կորել։ Հիմա ես ասում եմ, ես իմ օրոք քրեական գործ եմ հարուցել։ Հիմա, եթե Արայք Հարությունյան նախարարը, այդ ոլորտային նախարարը, որ ինքնացված է նաև, որի մասը կազմում Հայոց Ցեղասպանության թանգարանի ինստիտուտը, եթե հայտարարում է կորուստների մասին, ես կարող եմ, չէ, ենթադրել, որ խոսքը վերաբերում է այն կորուստների մասին, որի շուրջ ես քրեական գործ եի հարուցել 2000-ին, գրքերի, որոնք գողացել են ասպարտները, եթե գողացել են ըստ Արայք Հարությունյանի, եթե կորուստներ կա, ես ենթադրում եմ, խոսքը այդ կորուստի մասին է, որի շուրջ կա քրեական գործ, ուրեմն պետք է վերաբացել և գործով անցնող նորից հարցակներ, կա որ նոր փաստեր կան այդ գործի շրջանակում։ Ըստ որում ասեմ, որ երկու ստուգումներ են իրականացվել թանգարանում, բացի այս կորուստից որևէ լուրջ կորուստ չի արձանագրվել, որևէ լուրջ կորուստ թանգարանում չի արձանագրվել։ Ինչ էր հետապնդում նախարարը իր պաշտոնով հայտնվել երկրի համար մեկ քաղաքական ամբիոնում և հայտարարել, հարվածել ծիծեռնակաբերդին, Հայոց Ցեղասպանության հեղինակությանը հարվածել, կորուստների մասին խոսելով, սուտ ձևակերպումներով, իսկ այնուհետև հետամուտ չլների խոսքին, տրամաբանորեն, չէ՞, զուտ տղամարդկային, նաև պաշտոնը, եթե դու հայտարարում ես համար մեկ քաղաքական ամբիոնից, այդպիսի մի սարսափելի բան, դու պետք է գաս նաև ապացուցես, չէ՞։ Պարոն Դեմյան, վերջին հարց, հա, եզրափակելով արդեն, այս իշխանությունների օրակարգում ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթաց կա թե չկա։ Ես հետաքրքիր պատասխան եմ տալու։ Հայոց Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն, Հայոց Ցեղասպանության թանգարան ինստիտուտի հոգաբարձությունների խորհրդի նախագահ, Հայոց Ցեղասպանության թանգարան ինստիտուտի հոգաբարձությունների խորհրդի մի շարք անդամներ, բոլորը մասնակցել են հայ-թուրքական հաշտեցման գործընթացներին, դրամաշնորային ծրագրերի հաշտեցման ուղղված համատեղ, ըստ որում իրենց կոլեգա թուրքական կազմակերպությունները և կոլեգաները երբեք հանրային դատապարտո հայտարարությամբ հանդես չեկան սեպտեմբերին սկսված պատերազմի ընթացքում։ Ուրեմն կրկնում եմ, Հարություն Մարության, Հրանուշ Խառատյան, Ռայմոն Գևորգյան, ով հոգաբարձությունների խորհրդի նախագահն է, մի քանի թուրքական կազմակերպությունների խորհրդի մեջ է այս մարդը։ Ես կարող վատ մարդու տպավորություն եմ թողնում, բայց ես փաստերն եմ ներկայացնում։ Չի կարող այսքան տեղեկույթ ուտակվի և առնչվի հայ-թուրքական հարաբերությունների բարելավման և բարեկամության հաստատման թեմային։ Ուրեմն ներարկում է եղել այսպիսի կոնգլոմերատ ստանալու համար, և ինձ համար ամենամեծ puzzle-ը, ամենամեծ ինտրիգը, այսպես ասած, դա այն է, որ Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսության ներկայացուցիչը, հայ սուրբը, քվեարկության ժամանակ քվեարկեց Հարություն Մարությանի օգտին, որը ժխտում է հայդատ հասկացությունը, պահանջատիրություն հասկացությունը, փափուկ ժխտողականությամբ է զբաղվում, և այստեղից պետք է առան վերապարին հարց տանք, իսկ երբ է գալու այն ժամը, երբ որ հայ սուրբը լքելու է հոգաբարձությունների խորհրդի կազմը։ Այսինքն կարող եմ ենթադրել, որ դուք այն կարծիքին եք, որ գործող իշխանությունները ժխտողական քաղաքականություն են իրականացնում։ Սա, այսպես եմ ասում, փափուկ ժխտողականության միջոցով լավ շանսի հնարավորության ստեղծում Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորելու համար։ Լավ շանսը, գիտեք, հեղինակային իրավունքը Լենա Նազարյանին էր, պատերազմի դեռ այունը չէր չորացել, ամիջապես խոսվեց հրճվանքով, այսպես, դրական բաներով, զգացումներով, որ ինչ լավ է, որ պատերազմ եղավ, ինչ լավ է, որ պատերազմում այսքան կորուստ ունեցանք ու պարտվեցինք, որովհետև դա ձևակերպում ենք լավ շանս ձևակերպումով Թուրքիայի հետ հարաբերությունները հաստատելու առումով։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում էինք պատմական գիտությունների դոկտոր Հայկ Դեմոյանի հետ, կհանդիպենք։